Այո, գանան առաջին օրն է այսօր եւ մենք արդեն զգում ենք գարնանային տակ ալիքները, բայց նոր ալիք կա նաեւ մեզ մոտ հեռուստատեսության աշխարհում եւ հենց այդ ալիքի մասին ենք խոսելու առաջիկա օրերին, որովհետեւ հենց այսօր մարտի 1-ին գործարկվելու է հանրային հեռուստաընկերության նոր ալիքը, թե ինչ հաղորդումներ են սպասվում YouTube-ում, Instagram-ում, նաեւ Facebook-ում կպատմեն մեր հյուրերը։ Եվ այսպես, մեր հյուրերն են նոր ալիքի պրոդյուսեր Անուշիկ Խերունցը, դերասան հաղորդավար Գրիգ Գևորքյանը եւ ֆուտբոլիստ հաղորդավար Դավիթ Մանոյանը։ Բարի լույս, բարի լույս։ Ես միանգամից այսպես ուզում եմ հարց Անուշիկ ձեզ ուղղել, թե ինչպես որոշվեց բացել նոր ալիքը։ Շնորհակալ եմ հարցի համար ու նաեւ հրավերի համար։ Մեզ համար այսօր իրոք շատ կարևոր օր է։ Փորձեմ ներկայացնել պատմությունը։ Գաղափարը պատկանում է հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրեն Հովհաննես Մոսիսյանին, քանի որ թվային աշխարհը մեր կյանքում շատ մեծ ներդրում ունի ու անհնարին է արդեն պատկերացնել կյանքը առանց գադջետների, որոշում կայացվեց, որ հեռուստաընկերությունը նաև կհետևի միտումներին կամ ինչպես ընդունված է ասել տրենդներին եւ կստեղծվի հարթակ երիտասարդների համար։ Նոր ալիքը մենք անվանում ենք լաբորատորիա։ Քանի որ այն էլ փորձարարական։ Այո, փորձարարական լաբորատորիա, որովհետև սա հարթակ է, որտեղ երիտասարդները կարող են իրականացնել իրենց ամենախենթ ու խելար գաղափարները, եւ հնարավորություն է իրականում շատ մեծ, որպեսզի եթե ունես լավ գաղափար, գաս ու իրականացնես, մշակես, ու հետո տեսնես ինչ կարող է դրանից դառնալ։ Արդեն երկու երիտասարդ նստած է մեր տաղավարում։ Երիտասարդ մեկ։ Արդեն իրենց խենթ եւ խելագարը։ Մտքերով։ Այդ տվել են նոր ալիքում։ Իսկ ինչպես եք ընտրում հաղորդումները, ինչպես են ընտրվել։ Իրականում տարբեր փուլեր են եղել։ Առաջին փուլը դե բնականաբար հանրային հեռուստաընկերություն ունի մեդիա ակադեմիա եւ չեն կարող անտեսել ուսանողներին։ Իրենք իրենց հետ համագործակցություն ունենք, թե ներկա եւ թե նախկին ուսանողների հետ։ Այս պահին մի քանի պրոյեկտներ կան, որոնք արդեն իրականացվում են եւ առաջիկայում էլ կիրականացվեն։ Սակայն նոր ալիքի իմաստը ամբողջ այն է, որ այն հարթակ է բաց, որտեղ եթե կան լավ գաղափարներ ու հետաքրքիր մտքեր, մենք սիրով պատրաստ ենք ընդունել, քննարկել ու դարձնել նախագիծ։ Այո, վերածել դրանք հաղորդումների։ Մինչև տղաների հետ զրուցելը, առաջարկում ենք դիտել անոնսը նոր ալիքի, որտեղ կտեսնենք այն հաղորդումները, որոնց մասին ավելի մանրամասն արդեն կզրուցենք։ Նոր ձևաչափեր, նոր բովանդակություն, նոր մտքեր, նոր ալիք։ Հանրային հեռուստաընկերությունը մարտի 1-ից գործարկում է նոր ալիք թվային հարթակը։ Բարի եկող, բարի արոս առաջինակում։ Նոր ալիքը դասական հեռուստատեսության կանոններից դուրս գործող փորձարարական լաբորատորիա է։ Այստեղ երիտասարդներն իրականացնում են իրենց ամենախենթ ու համարձակ գաղափարները։ Հետևեք նոր ալիքին YouTube-ում, Facebook-ում, TikTok-ում եւ Instagram-ում։ Ահա, մեր փորձարարական նոր ալիքի դեմքերը մեր տաղավարում են եւ արդեն տեսանք նաեւ անոնսում, որ լինելու է առաջին ակումբ։ Գրիգ, շատ հարազատ եւ կարծում եմ քեզ համար կարեւոր ձևաչափ է, որ արդեն նոր ձևով է ներկայացվելու նոր ալիքով։ Նախ ուզում եմ շնորհավորել ձեզ Գարնան առաջին հավաքապակցությամբ։ Դուք ցած անկեղծ այնքան Գարնանային եք ու ես էլ այնքան ոչ Գարնանային եմ այս հակնել, որովհետև ես ձեզանից ճիշտ ասած ֆիքսեցի, որ Գարնան առաջին օրը ես դեռ ձմռան մեջ եմ, որովհետև մենք առավոտից երեկո աշխատում ենք կոնկրետ այս պահին հենց առաջին ակումբի վրա, որի մեկնարկը վաղնա լինելու լայն մասաների համար արդեն նկարումներ եղել են։ Գաղափարը հեծանիվ չենք հորինել, այսինքն այնպես չի, որ ինչ-որ զրոյական ֆորմատ է մտածված, հեռուստատեսներին շատ ծանոթ ֆորմատ է ակումբային հումոր, ուղղակի նոր դեմքերով, ոչ միայն նոր դեմքերով, որոնց հանդիսատեսը չի ճանաչում, այլ նաև այնպիսի դեմքերով, որոնց ճանաչում են, բայց տարբեր այլ ֆորմատներից, եւ շատ մեծ ցանկություն կար հավաքել տաղանդավոր մարդկանց ու փորձել նրանց հետ անել նոր ակումբ, նոր ասելիքով ու նոր ալիքով։ Իսկ այդ նոր դեմքերը մեդիա ակադեմիայից են։ Ոչ։ Ոչ։ Որտեղից եք։ Մեկ գուցե լինեն հետագա մեդիա ակադեմիայից, բայց
մենք նախագծի սկզբում փորձել ենք հավաքել մարդկանց, որոնք ըստ մեր կարծիքով համապատասխանում են այս ֆորմատին, բայց մեր դռները բաց են, եթե իմական մարդիկ ովքեր դիտում են եւ հետագայում մտածեն, որ այնց իրանք էլ պետք է լինեն առաջին ակումբում, մենք սիրով կսպասենք։ Դա նշանակում է, եթե ունես հումոր, կարող ես դիմել։ Չի գիտեմ ինչ ես ինձ նայեմ Լուսինե, ասեմի, ես հասկացա, ես այս խոսակցությունից դա հասկացա։ Դավիթ, նաև ձեր հաղորդումը կոչվում է անտիֆուտբոլ։ Ես իսկապես ուզում եմ հասկանալ, մենք կարող ենք գալ հյուր, որտեվ մենք ֆուտբոլի հետ ընդհանրապես կապ չունենք։ Դուք իդեալական հյուր կլինեք, ասենք այդ հավատման։ Իսկապես մարդիկ են լինելու, որոնք սպորտի հետ կապ չունեն, ինչպես մենք։ Այդքան էլ չէ, լինելու են ֆուտբոլիստներ մեր բարձրագույն խմբից, հավաքականից, նույնիսկ կարիերան ավարտած ֆուտբոլիստներ, բայց ունենալու են հյուրեր, որոնք հայտնի են մեր հասարակությանը, բայց գոնե ինչ որ հմտություններ ունեն կարող են ֆուտբոլ խաղալ։ Մենք էլ էստեղ չենք կարող։ Պարտադիր շատ լավ, բայց գոնե կարողանան ինչ որ կերպ կփորձեն։ Իսկ ֆուտբոլիստ քից հաղորդավարի դերը ինչպես է, զգացողությունները ինչպես է տրվել, արդյոք հետաքրքիր է, նոր մարտահրավեր է։ Կարծում եմ, եթե հաստատել են այս հաղորդումը, որ ես ուրեմն բացի ստացել։ Այո, բացի ստացել, դրու արդյոք հաստատեին։ Գաղափարը մոտ 2 տարի առաջ դեր Անի Գևորգյան հետ մենք քննարկել էինք շատ վաղուց, այսինքն պլաններում մեր կար անել, ուղղակի նախ իմ ֆուտբոլիստի կարիերան, ասենք շատ հագեցած էր, պարապմունքներ, խաղեր չէր ստացվում, հետո ոնց որ հանգամանքների ելնելով հիմա մի քիչ շատ ավելի ազատ ժամանակ ունեմ, եւ նոր ալիքը, որ հիմա բացվում էր արդեն, մենք վաղուց արդեն Անշուկ հետ եւ Անի հետ քննարկել էինք, լավ առիթ էր, որ սկսենք, քանի որ ես ժամանակ ունեմ, նոր ալիքը բացվում է, մեզ հարթակա, որ այդ մեր մտածածը իրականացնենք ու տենց էլ ստացվեց։ Հայտնի կիսապաշտպանից բացի էլ ովքեր են լինելու նոր ալիքը։ Հայտնի արձակ։ Իրականում մի քանի ֆորմատներ կա, որոնք իրականացման փուլում են, եւ կան գաղափարներ, որոնք մշակման փուլում են։ Մենք նախ պատրաստում ենք նաեւ հաղորդում, որտեղ կարևոր դերակատարում են ունենալու նեյրոցանցերը։ Բայց դրա մասին ուրիշ առավոտ երևի կգանք։ Առանձին խոսելու։ Բայց շատ հետաքրքիր բան է սպասվում։ Իսկ այս պահին նոր ալիքում քանի հաղորդում կա։ Մեկնարկը 3-ով է սկսվելու, բայց շուտով կավելանան։ Երրորդի մասին չխոսեցինք, առաջին ակումբը անտիֆուտբոլը եւ Զավզակները, որի պրեմիերան հենց այսօր է 20:00-ին կտեղադրվի արդեն YouTube-յան նոր ալիքի YouTube-յան ալիքում։ Հումորը գերակշռում է։ Այո։ Եվ այնտեղ հաղորդավարները երկու բլոգերներ են ճանաչված, Նինան եւ Ռաֆոն, որոնց առաջի փորձն է այսպեսի արդեն պրոֆեսիոնալ հարթակում, ինքը ոդկասթ է որպես այդպեսին, բայց մի քիչ խառը ժանր է, որովհետև անհասկանալի է, հաղորդ վերջապես սա ինտերվյու է, ոդկասթ է, կնայեք արդեն դուք էլ երևի կասեք։ Զավզակում են, մի խոսքով։ Զավզակում են, այո։ Ռաֆոն եւ Նինան դրա համար զավզակները։ Բարձ է։ Պարզվում է, սա թվային հեռուստատեսություն է լինելու, կարող ենք այդպես ասել։ Կարող ենք այդպես ասել, նախ ասեմ, որտեղ է նոր ալիքը տեղակայված այս պահին։ YouTube-ում, Instagram-ում, Facebook-ում եւ TikTok-ում, իդեպ կարող եք բաժանորդագրվել։ Մենք սահմանափակումներ չունենք, բոլոր հարթակները օգտագործելու ենք ըստ տրամաբանության։ Իհարկե հիմնական հարթակը այս պահին YouTube-ն է, բայց քանի որ TikTok-ը եւ Instagram-ը հնարավորություն են տալիս արդեն մեծ չափի հոլովակներ ներբեռնել, մենք նաեւ ֆորմատներ ենք մտածելու հենց TikTok-ի կամ Instagram-ի համար։ Եվ այստեղ էլ է արդեն այդ փորձարարությունը, թե որտեղ ինչպես կաշխատենք, որ հարթակը ինչպես կձևավորենք։ Այսինքն նոր ալիքը ավանդական եթերում չի լինելու։ Ոչ, նոր ալիքը դասական հեռուստատեսության կանոններին չի ենթարկվում։ Լրիվ ուրիշ կանոններ են այնտեղ։ Պրոցեսում էլ են այլ։ Գրիգ, իսկ ինչ հյուրեր ես ունենալու կներես, էլ մի հատ բան հարցնեմ։ Մեզ մոտ լինելու են բազմաթիվ հայտնի մարդիկ ու ճիշտ ասած մենք փորձելու ենք վերականգնել, հիմա այս վերջից չգիտեմ, շատ չի հանդիպում, բայց նախկինում հայկական ակումբային հումորում կային միշտ ներկային հայտնի մարդիկ, որոնց հետ ոչ այդքան բարի շփում էր ստացվում, բայց ընկերական ամեն դեպքում, բայց այն որ մի քիչ սկանդալային նաև ինչու ոչ, այդպիսի հյուրեր ենք ունենալու հիմնականում, եթե ինքը սկանդալային մարդ էլ չլինի, մենք դարձնենք սկանդալային միջոց։ Իսկ եթե չստացվի։ Եթե չստացվի, ուրեմն ես հայտը ներկայացնում
Apagăm griginer că te-ai snăcat ca vana te ce? Orte mai jos mai când ne du. Marmni vrele zgatsales dvet skandalai masdaq. Yev Anushik ampopelov terevs mer zruitsa, hima tvayin hartakum mrtsaktsela shat barte dartsel mer orerum, vorov etev tvayin martikelen shatatsel yev nayev lsanere ait martkants, inch martavarutyun ka yev inch razmavarutyun ka es arumov vorpes sinor alik amrapndi iren vorpes karevor aliknerits meka. Իրականում սա շատ կարևոր հարց է, որովհետև եթե նկատել եք, մեդիան անհատականացման է գնում, իսկ մենք production-ի դրամաբանությամբ ենք փորձում ներկայանալ, փորձարարությունը նաև հենց այստեղ է, որովհետև նոր ալիքը լինելու է մեկ հարթակ տվյալ ցուցտանցում, բայց ունենալու է բազմազան կոնտենտ, որը եթե նայենք թվային դաշտի ալգորիթմների տեսանկյունից, սա այդքան էլ TikTok-ը, Instagram-ը այդ ամենը կօգնեն նաև YouTube-յան ալիքը առաջ խաղացման հարցում։ Պետք է փորձենք տեսնենք։ Իդեպ թող բաժանորդագրվեն բոլորեն մարդիկ, ովքեր հիմա հեռուստացույցով նայում են ուղղակի, այսինքն չգիտեն ինչ անեն, պարզապես պետք է մտնել YouTube, գրել նոր ալիք, սեղմել բաժանորդագրվելու կոճակը, սեղմել այնտեղ զանգակը, դրա վրա, որ բաց չթողնեն նոր ալիքի ոչ մի նախագիծ։ Իսկ Patreon ունենք, եթե լավ, բոլորը ասում են դիչը։ Ինձ թվում է այդ փուլին էլ կհասնենք։ Շնորհակալ ենք շատ ու արաբոտը մեսեց սկսեցիք, նոր ալիքին շատ մեծ հաջողություններ ենք մաղթում եւ սպասում ենք ձեր հրավերներին։ Այո, այսօր առաջին երկրորդ լսեցի։ Շնորհակալ ենք, մենք հրավիրենք ապա։ Շատ լավ, իսկ մենք արդեն առաջին ալիքով շարունակում ենք մեր եթերը։